Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Քիդաժողով մեծ պատերազմի զինատատարի 100-ամյակը։ Բակո Սահակյանը Մոսկվայի մեջ հանդիպումներ ունեցած է Ռուսաստանի բնակխումբը հայ գործարարներու և բարերարներու հետ։ Վաղը Աստանայի մեջ կմեկնարկե Սուրյո հարցով պակատնաժողով։ Դիկրանագերդի քանի մշոցաներուն հայտարարված է բարեդային ժամ։ Քարակակյուղին մեջ գոչնչացվին Ալիևիներու հավատքի կետրոնները։ Դերսիմի մեջ կանայք կբայկարին իրենց իրավունքներուն համար։ Արևմտյան Հայաստանի մեջ ծմեր է։ Զինատատարի 100-ամյակը ի հիշատակ ֆրանսական բանակի արևելյան լեգիոնի հայ կամավորներուն, որոնք ինգան բադվոթաշտին վրա ֆրանսացի փայտ ձակումով հայ նախկին մարդիկներու և բարդիզաններու ընկերակցություն և Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ։ Քիդաժողով Արևմտյան Հայաստանի և մեծ պատերազմի զինատատարին վերաբերյալ փանախոս Արմենակ Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի նախակահ 14 դեկտեմբերի 2018 թվականին։ Մարսել Նոյեմբերի 24-ին 26-ը Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը Մոսկվա քաղաքին մեջ հանդիպումներ ունեցած է Ռուսաստանի բնակխումբը հայ գործարարներու և բարերարներու հետ։ Այսօր մասին կհայտնեն Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչությունեն։ Քննարկված են Արցախի ներս տարբեր ծրագրերու իրականացման առնչվող հարցեր։ Նախագահ Սահակյանը քննարկությամբ նշած է, որ Ռուսաստանի բնակ մեր հայրենագիտները աշխուժորեն կմասնակցին Արցախի զարգացման և շենացման գործին, հույս հայտնելով, որ համագործակցության բարձր առաջընթացը կպահպանվի նաև ավագային։ Սուրյո մեջ մագի գլխավոր քարտուղարի հատուկ ներկայացուցիչ դեսպան Ստեփան Դեմիստուրան կմասնակցի Աստանայի մեջ կայանալիք սուրյական հագամարտության ղեկավարման բանակցություններուն։ Այդ մասին հայտարարած է Ղազախստանի արտաքին գործոց նախարարության ԱՍՕ և Աֆրիկայի բաժնի պետ Այդարբեկ Թումաթովը։ Մագի գլխավոր քարտուղարի Սուրյո մեջ հատուկ ներկայացուցիչ Դեմիստուրան մագի պատվիրակության գազմին մեջ կմասնակցի որպես թիդորդ, ասաց է Թումաթովը։ Տիվանակեդի խոսքերով հորդանանի պատվիրակությունն ալ ցանկություն հայտնած է մասնակցելու Աստանայի հանդիպման։ Հիշեցնենք, որ Սուրյո իրավիճակը կարգավորելու բանակցությունները նախատեսված են նոյեմբերի 28-ին 29-ը։ Դիկրանագերդի լիճը շրջանին թրկական զինված ուժերը ռազմական գործողություններ կիրականացնեն Քրդստանի փանվորական գուսակցության զինյալներուն թեմ, որոնց ահապեգիչներ կհամարե Բաշտունական Անկարան։ Գործողությունները կիրականացվին լիճը շրջանի 4 գյուղեր ընդգրկող տարածքին։ Այդ կապակցությամբ որոշ շրջաններու բարեդային ժամ հայտարարված է։ Դիարբեկիրի նահանգապետարանը հայտարարություն տարածած է, որուն լիճը շրջանի լեռնային և անդարային հատվածներու մեջ գործող ՊԿԿ-ի քրոհայիներու թեմ ռազմական գործողություններ կիրականացվին Զանոնք և Անոնց կողմէ օգտագործվող ապաստարանները չեզոքացնելու, զինաբահեսները ոչնչացնելու նպատակով։ Հայտարարված բարեդային ժամի շրջանակները ներս ելնելով անվտանգության նկատումները բնակչության գոչուղված է թուրս չգալու փողոց։ Թոկադի Քարակայա գյուղին մեջ Քարակայա հիդրոէլեկտրակայանի կառուցման աշխատանքներու վերսկսումը մեծ վնաս պիտի հասցնի այնտեղ գտնվող Թեստան Թերվիշտ Համբարանին և բնության։ Դեղի բնակիչներու բայկարին շնորհիվ ժամանակավորապես թատրեցված էին հիդրոէլեկտրակայանի կառուցման աշխատանքները։ Այստեղ ժամանած դարբեր ներկայացուցիչներ աշխատանքները թատրեցնելու շուրջ բազմաթիվ խոստումներ տված են, բայց օգտագործելով հարմար բահը գրգին վերսկսած են աշխատանքները։ Աշխատանքներուն վերսկսիլը սկալի չապով գվնասե Թեստան Դերվիշի թամպարանին։ Նոյեմբերի 25-ին գանանց նկատման բռնության վերացման համար բայկարի միջազգային օրը Դերսիմի գանանց միությունը հայտարարություն տարածած է։ Միության անդամներեն Թուբա Աբայդնը նշած է, որ մինչև հիմա աշխարհի տարբեր անկյուններում գանայք կենթարկվին բռնություններու, ճնշումներու, սերական ոտնցուկություններու։ Անկամ եթե գոտնահարվին մեր իրավունքները, մենք կանգ չենք առնել և կբայկարինք հանուն հավասարության։ Գոբդորեն կխախտվին նաև գանանց աշխատանքային իրավունքները, նշած է ան։ Թուբա Աբայդենը խոսքերով, իրենք կթադաբարդեն բոլոր բռնություններն ու ճնշումները մարդկանց իրավունքի խախտումները։ Մենք պիտի շարունակենք մեր բայկարը, որպեսի վերջ տրվի բռնության հանցագործություններուն։ Գնենք ամեն ինչ հավասար, ազատ ժողովրդավար միջավայրի մեջ ապրելու համար։ Մեր կյանքի, իրավունքներու պաշտպանման ուղված բայկարեն չենք հրաժարիր ընդգծած է ան։ Բնակիչները կնշեն, որ այս տարի ցմերը սպասված են շուտ եկած է։ Այս տարի ցույնը 45 օր շուտ դեղած, ինչ շարք մտժվարություններ հարաճացուց, կնշեն բնակիչները։ Անոնք կնշեն նաև, որ փայտի, վարելիքի հետ խնդիր չունին, մարդկանց նաև կհուզե մեղվաբահության խնդիրը։ Չաթալ Թերեկ գյուղի բնակիչ Մուհամմեդ Պիլկին, ով երկար տարիներ կսպավի մեղվաբահությամբ, կնշե, որ արդեն 5 տարի է ի վեր մեղուները կցմրեն բաց տարածքներու վրա։ Ան նշած է, որ հայտնի Կովկասյան մեղուները ցուրտ եղանակային պայմաններում կարող են իրենց իրենց պաշտպանել։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։
հաջորդին ցեզի կներկայացնենք շողակ համույթը։ Ես հավարավագան բողջական դարպերագը ներկայցված է արեմ մդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտունագան գայք է չեն, մնացեք հաղությամբ։